Հացիգար հասարակ Հայաստանում ծորենի հայրենիքն է։ Հացիկ գյուղի անունը եւ խորհրդանիշ դարձած հասկերը 200-ամյա բնակավայրի մասին շատ բան են ասում։ Շիրակ աշխարհի այս բերի հողերում նախորդ դարասկզբից է հացահատիկ մշակվել։ Հացիկն էլ միշտ է ինքնաբավ եղել։ Հրաչյա Նահապետյանը, ով մասնագիտությամբ տնտեսագետ է, պատմում է, որ խորհրդային տարիներին գյուղում պլանավորում էին 1 հեկտարից ստանալ մինչև 42 ցենտներ ծորեն, ու ամեն տարի պլանը գերակատարվում էր։ Եթե պայմանավորված էր սովետական տարիներին անվճար ջուր, շատ ցածր գներով հանքային պարարտանյութեր, մենակ ազոտական պարարտանյութերը 7-800 տոննա էր օգտագործվում, համեմատության համար այս տարի գյուղում գնվել է մոտ 100 տոննա։ Անկախացումից ու հողերի սեփականաշնորհումից հետո ամեն ինչ փոխվեց։ Պարարտանյութը դիզվառելիքն ու ոռոգման ջուրը թանկացան։ Մարդիկ էլ որոշեցին ծորենն այլևս չջրել ու չպարարտացնել։ Արդյունքում ծորենի միջին բերքատվությունը տարեցարի նվազեց ոչ միայն հացիկում, հացահատիկի դաշտերը վերածվեցին խոթարքերի։ Մոտ 300-ից 350 000 դրամ 1 հեկտարի վրա այդքան գումար է ծախսվում։ Դու հաշվարկ կանարեք, եթե ստանաս 3 տոննա ծորեն ու վաճառես 100 դրամով, դրանից ինչ օգուտ, ոչ մի կոպեկի օգուտ չկա։ Գումարած դրան վարկերը, վարկերի բարձր տոկոսները, ավիոզեմ ջրի 95,000 դրամ փող էլ վերես, շատ թանկ է։ Հացահատիկի մշակությունը ըստ հողագործների չպետք է որպես բիզնես դիտարկել, այն երկրի համար ռազմավարական նշանակություն ունի, ինչպես ամբողջ աշխարհում Հայաստանում էլ պետությունը պետք է կամ սուբսիդավորի, կամ էլ գնիչեցումը վերահսկի, իսկ մեզ մոտ հացահատիկի գինը տասնյակ տարիներ միշտ ցածր է եղել, ընդ որում ծորենն ավելի էժան էր, քան գարին, 1 կիլոգրամը մինչև 80-90 դրամ էր կազմում, հատկապես բերքահավաքից հետո, երբ վերավաճառողները արհեստականորեն հացահատիկի գինն իջեցնում էին, որ վարկ փակող գյուղացու էժան գնեն։ Դա պատճառներից մեկն էր, որ գյուղացուն ստիպեց հրաժարվել հացահատիկի մշակությունից։ Գյուղատնտեսների պնդմամբ Հայաստանում հնարավոր է այնքան ծորեն աճեցնել, որ երկրի պարենային հացահատիկի ամբողջ ծավալն ապահովվի։ Առնվազն 50,000 հեկտարի հնարավորություն ունենք ծորենի տակ ջրովի հողեր, պլյուս 100,000 հեկտարն էլ անջրդի հողեր, ու Հայաստանը կդառնա ինքնաբավ գոնե ծորենի գծով։ Այս տարի պետական աջակցության ծրագիր է ներդրվել մշակողների համար։ Հավաստագրված ծորեն ցանելու դեպքում 1 հեկտարի դիմաց պետությունը հողագործին կսուբսիդավորի 120,000 դրամ, իսկ ոչ հավաստագրված ծորենի դեպքում 70,000 դրամ։ Սա Շիրակի մարզում պատկերը որոշակիորեն փոխել է։ Մոտ 3000 հեկտար կավելանացան կտարածումները։ 16000 հեկտար աշնանացան ծորենը, դեռևս քիչ է, պետք է ցանկատարությունները ավելացնել, քանի որ ռազմավարական նշանակություն ունեցող կուլտուրա է, գոնե ծորենի պա անվճար դարձնեն, ջուրը անվճար է եղնի, մենակ ծորենը, մնացածը չէ։ Ըստ գյուղացիների հիմա ծորենի վաճարկի գինն էլ է կարգավորվել, 150 դրամից բարձր է, նաև բավականին մեծ քանակությամբ որակյալ սերմացու է ներգրվել, ինչը թույլ կտա լավ բերք ստանալ։ Այս տարի նաև կգարանցենք բարձր վերարտադրությամբ սերմացուներով ցանկ իրականացնելու մեծ ցուցանիշ։ Տարիներ առաջ էլ ցանկերն ավելացնելու փորձեր արվել են, բայց հենց պետական ծրագրերը դադարեցվել են, մարդիկ հրաժարվել են ծորեն ցանել։ Գալա Հերուստանգերություն, Ռեգիոն 5+ համար։